դրանք չափման միջոց են ստուգա չափում եք չէ այսինքն դրանք չափման միջոցներ են գրանցված են պետական չափման միջոցների պետական ռեգիստրում եւ դուք դրանք ստուգա չափում եք եւ պետությունը վերահսկում է դրանց ճշտությունը այո ենթադրում եմ որ դուք չգիտեմ ժամկետը ինչքան է դրանց 1 թե 5 տարի դուք ամեն անգամ դրանց վերահսկողությունն ունես չափման միջոցը ստուգա չափումից հետո ենթակա է միջամտության որը կազդի չափման տվյալների վրա Այսինքն կարելի է ստուգաչափումից հետո իրան փոփոխել, հա, իրավունք ունեն փոխելու։ Ո՞վ մասին է խոսքով փոփոխի։ Մի րոպե։ Այո։ Չեմ ասում կա խախտվի։ Ունեն իրավունք արդյոք։ Ես դա եմ հարցնում, չէ, ասած կարախ, կարող են կոտրեն։ Իրավունք չունեն դրան միջամտելու, ճիշտ է։ Հիմա հիշենք կառավարության այն նիստը, որտեղ վարչապետը տեղին զայրացել էր բոլորի վրա ու հարցնում էր, ինչի կիլոգրամի անցնելուց մարդիկ էլի բողոքում են գազի լիցքավորման գներից, հա։ Ու շուկայի պատասխանատուն պատասխանում ասում է, Գազպրոմը ամեն օր կոեֆիցիենտ է տալիս այդ հիմնարկներին, ըստ որի իրանք այդ հաշվիչները պետք է ուղղեին ու չեն ուղղել։ Դա զայնագրությունները կա։ Ես բառացիորեն ուղղակի կրկնում եմ, հա։ Այսինքն այդ սարքը տեղ ունի ուղում անելու, հա, ամեն օր։ Ներողություն։ Ես հեսա հասկանաք ինչի մասին է խոսքը, էլի այդ սարքերը իսկապես հնարավոր չի ստուգա չափել, ես քանի որ չափման միջոցները մարտադրում, ես դրան շատ լավ տիրապետում եմ։ Պատասխանում եք, բայց ես շարունակություն ասեմ։ Վարչապետի ելույթից հետո, չգիտեմ դուք երևի տեսել եք թե չեք տեսել, բայց ամեն դեպքում այդ ոլորտի աշխատակիցները բոլորը ներկայումս քրեական գործով են անցնում։ Այսինքն այդ ոլորտում իրականում ունեին խնդիր ու ազգային անվտանգության ծառայության կողմից համապատասխան միջոցառումներ իրականացվեցին ու այդ ոլորտը սպասարկող աշխատակիցները հիմա բոլորը անցնում են քրեական գործերով։ Իսկ գազի լիստաների հաշվիչների գործով Մեր տանը տեղադրել են, ես փաստագրել եմ հաշվիչ, վերջերս փոխել են, որի կապարականիքը ներկված էր, այսինքն միջամտություն էր արված ձեր ստուգաչափումից հետո։ Պարոն Սահակյան, Սահակյան, ճիշտ։ Այո, այո։ Պարոն Սահակյան, եթե տես դեպք ունեք, զանգեք կամ նամակ գրեք, գանք վերցնենք, տանենք փորձականության նայենք, այսինքն Հիմա ասեմ։ Դուք հիմա ոչ թե ես եկել եմ այստեղ բողոքելու, ես ուզում եմ ներկայացնեմ իրավիճակը, երբ որ մոնոպոլիստ այդտեղ պետությունը Երբ որ տվել են մի բան պետությանը, որտեղ հնարավոր է, ես չեմ մեղադրում, բայց հնարավոր է կաշառք։ Դե ես դրա համար եմ ասում, պետությունը երբ որ այդ լիազորել է, այդ ստեղ պետությունը լիազորել է մի կազմակերպությանը, որպեսզի այդ ստուգաչափման, այսինքն չափումների միասնականությունը ապահովի։ Ես դրա համար եմ խոսքի սկզբում նշեցի, երբ որ դա պաշտոնատար անձը հանդիսանում, դրա համար իր նկատմամբ եւ վերահսկողություն եւ պատասխանատվություն ավելի խիստ ալնում, քան թե երբ որ դալներ մասնավոր կազմակերպություն ում պարագայում դա ուղղակի կլներ զուտ առևտրային գործարք։ Ես դրա համար շեշտեցի, որ ներկայումս բոլոր այդ աշխատակիցները անցնում են քրեական գործով։ Շատ լավ, հիմա կոնկրետ հարց տամ այսօրվա վիճակով տարածքային կառավարման նախարարությունը նախագիծ է ներկայացրել տաքսիների լիցենզավորման համար, որտեղ նախատեսել են, որ կարող են թույլ տալ դուրակին համակարգիչներն ու հեռախոսները որպես չափման միջոց աշխատելու։ Ձեզ դիմել են արդյոք ու իրանք ձեր կարծիքը հարցրել են որպես շահագրգիռ ոլորտ։ Հարցին նորից պատասխանեմ կոնկրետ այս նախագծի շրջանակներում, չէ՞, բայց այդ քննարկումները բարբերաբար քանի տարի լինում են, իսկ այն նույն նախագիծը, ու չգիտեմ նույնն է թե չէ, բայց ամեն դեպքում նույն գաղափարախոսությունը եղել է նաև 4 տարի առաջ, 5 տարի առաջ, եւ այն ժամանակ էկոնոմիկայի նախարարության հստակ դիրքորոշումը նաեր, որ դյուրակիր համակարգիչները եւ հեռախոսները իրենք ենթակա չեն ստուգաչափման, հետեւաբար իրենք ենթակա չեն չափման միջոց որպես ծառայելու։ Ու դուք ձեր բացական կարծիքը հայտնել եք։ Ես ասում եմ, դա այն ժամանակ, երբ որ քննարկում եղել է, նոր նախագիծը չեմ տեսել։ Չէ, լավ։ Ну, չես ուղղակի ուզեցի, որպեսի մենք ընդհանուր մեր պատկերացում ունենանք այդ կառույցների աշխատանքի մասին, ինչ են իրancs ներկայացնում եւ արդյոք իրենց վստահված գործառույթները ամբողջովին իրանք կատարում են թե ոչ, էլ։ Կարծիքներ